Գյանքնապացուցել է, որ գեղեցկության ընդհանուր չափանիշներ գտնել հնարավոր չէ։ Յուրաքանչյուր ժամանակաշրջան և հասարակություն գեղեցիկի մասին իր պատկերացումներն ու օրինաչափություններն է թելադրում։ Եգիպտացիները մյուս ազգերից ավելի վաղ սկսեցին խնամել իրենց դեմքն ու մարմինը։ Կոսմետիկ միջոցները այդքան կատարյալ չէին, որքան մեր օրերում, սակայն նույնչափ բազմազան էին։ Կլեոպատրա թագուհու շնորհիվ դիմահարդարման արվեստը հասավ զարգացման բարձր աստիճանի։ Նա աչքերն ընդգծելու համար օգտագործում էր սուրմա, դեմքը սպիտակեցնում էր դիմափոշով, այտերը կարբրացնում սնգույրով։ Եգիպտոսում բժշկությունը և կոսմետիկան զարգացել են զուգահեռ։ Կոսմետիկ միջոցները և անուշահոտ յուղերը նաև բուժիչ նշանակություն ունեին։ Անուշահոտ յուղերով պատելով իրենց կուրծքը եգիպտացիները կարծում էին, որ դա հանգստացնող ազդեցություն պիտի ունենա սրտի համար։ Իսկ կենթանու ճարպը օգնել է արևից պաշտպանել մարմինը։ Կոսմետի մասնագիտությունը նույնպես առաջացել է Եգիպտոսում։ Կոսմետները մեր օրյա կոսմետոլոգներն են։ Թատրոնի ստեղծման զուգահեռ կոսմետները սկսել են ծառայել նաև արվեստին։ Եթե կոսմետիկան ծնունդ է առել Եգիպտոսում, ապա թատրոնի հայրենիքը Հունաստանն է։ Կոսմետիկան թատրոնում ծառայել է ոչ միայն շպարման, այլև կերպար ստեղծելու միջոց։ Այսպես ձևավորվել է գրիմյորի մասնագիտությունը։ Գրիմի արվեստը Չինաստանում և Ճապոնիայում էապես տարբերվեց եվրոպականից։ Ազգային տոների, ավանդական միջոցառումների ժամանակ չինացիներն ու ճապոնացիները ներկում էին իրենց դեմքն ու մարմինը։ Այս կերպարների մի օրինակությունը հատուկ նպատակ ուներ. Գրիմի տակ քողարկել դեմքը և փորձել աչքի ընկնել մարդկային այլ որակներով։ Եթե դիտարկենք Չինաստան, Ճապոնիա այս տարածքը, ապա ամենավառ օրինակները դա գեյշաներն էին, որոնց որ եթե հիշում ենք, եթե փորձեմ հիշացնել, սպիտակ բաց թղթի սպիտակության, հա, առհասարակ սպիտակ դեմքեր ներկվում, բերաներ նշվում և աչքեր։ Գիտեք դա ինչի համար էր արվում, որովհետև ոչ բոլոր գեյշան, այսինքն կործվում էր առանձնահատկությունը, չկար առանձին անձ արդեն որպես անձ, որովհետև գեյշաների մոտ հիմնական իրենց առավելությունը ոչ թե իրենց տեսքն էր, գեղեցկությունն էր, այլ իրենց ունակությունը երգելու, իրենց արվեստների իմացությունը, իրենց հետաքրքիր զրուցակից լինելու ունակությունը, իրենց պարելու ունակությունը, այդ իսկ պատճառով կործվում էր անձը, հա, մեկը կարող մի քիչ գեղեցիկ լիներ, մյուսը տգեղ, դրանով իսկ վերացվում էր առհասարակ գեղեցիկ տգեղ, բերվում էր մի ընդհանուր գծի, որպեսի տաղանդներով իրենք կարողանան մրցեն և ոչ թե տեսքով։ Այս պատկերները նույնպես նշանակություն են ունեցել։ Անհամաչափ գծերը եղել են բացասական կերպարի վկայություն, համաչափ գծերը դրական։ Մորուքի չափերից նույնպես հնարավոր է եղել որոշ մանրամասներ պարզել։ Բերանը ծածկող մորուքը խոսում էր հպարտության և հերոսության մասին։ Սև մորուքը անկաշառության, սպիտակ մորուքը ծերության, իսկ երեք մասի բաժանված մորուքը խոհեմության։ Չինական և ճապոնական թատրոններում եղել են գրիմի 700-ից ավելի տեսակներ, և բոլոր դերասանները պարտավոր են եղել իմանալ դրանք։ Քանի որ կանանց հիմնականում չէր կարելի ելույթ ունենալ կամ երևալ, տղամարդիկ էին և կանանց, և տղամարդկանց խաղում, և շատ հաստ սլոյով կսում էին դեմքներին, ծածկում էին ամբողջ դեմքը, որպեսի չերևա, թե ովա դա խաղում։ Ու չորանալուց հետո սկսում էին նկարել տարբեր գույներով։ Այդ դարերում նույնիսկ գույները կոնկրետ նշանակություն ունեին։
Չինաստանի և Ճապոնիայի թատրոններում դիմահարդարման մեջ հիմնականում 12 գույն էր օգտագործվում։ Կարմիրը խորհրդանշել է հավատարմություն և անկեղծություն, կապույտը դաժանություն, դեղինը տաղանդի և հեղինակության խորհրդանիշն է եղել, սպիտակը համառության և դավաճանության, սևը կոպտության, կանաչը ակտիվության, վարդագույնը արդարության, մոխրագույնը թուլության։ Ոսկեգույնով և արծաթագույնով շպարել են այն դերասաններին, որոնք մարմնավորել են աստվածների կամ հոգևոր էակների։ Դեռևս հնագույն ժամանակներում մարդը որսի գնալիս արյունով, մոխիրով և կավով ներկել է մարմինը և համարել է, եթե ինքը գեղեցիկ լինի, կենդանին կմոտենա իրեն և որսը հաջող կանցնի։ Առհասարակ, ինչպես և հագուստը, ինչպես և զարդը, հա, գրիմը ի սկզբանե նշանակությունը գրիմի եղել է ոչ թե գեղեցկացնելու մարդուն խնդիրը, հա, այլ եղել է զինվորական ինչ-որ վախեցնող, հա, ագրեսիա արտահայտող խնդիրներա լուծել, բուժիչ խնդիրներա լուծել, որովհետև եթե մենք նայենք Սուրմայի և Հինայի ծագումը, որպես այդպիսին, ինքը դեղեր են եղել, որպեսի աչկերի շուրջը ձեռքերի վրա չլինեն, սնկային հիվանդություններ չլինի, ճպրակալում, այսինքն ինքը բուժիչ հատկություն է ունեցել։ Հետո նոր դա սկսել են օգտագործել նույն Հնդկաստանում, նույն Հարավային Ամերիկայի հնդիկները, հնդկացիները, օգտագործել են արդեն գեղեցկացնելու խնդիրը լուծելու համար, որովհետև դա արդեն դարձել է էտալոն։ Հնդկաստանի թատրոններում ներկվել է ամբողջ մարմինը։ Համարվել է, որ այսպես կերպարը կենդանություն է ստանում։ Այդ թատրոնում ևս ճապոնականի չինականի նման գույնը ունեցել է բնավորություն և կերպար։ Վերնախավը կերպավորողների գրիմի մեջ գերակշռել է կարմիր գույնը։ Այն դերասանները, ովքեր կնոջ դեր էին մարմնավորում, դեմքը դեղինով էին ներկում։ Աչքերի մեջ ծաղկի հյութ էին կաթեցնում, որ կարմրեն և ավելի արտահայտիչ դառնան։ Արևելյան թատրոններում մինչև հիմա էլ պահպանվել են գրիմային արվեստի որոշ առանձնահատկություններ։ Գրիմի շնորհիվ կարելի է լիովին փոխել դերասանի դեմքի արտահայտությունը։ Գրիմը կարևոր է ոչ միայն ներկայացման պահին, այլև փորձերի ընթացքում։ Այն դերասանի համար դերը բացահայտելու որոշակի խթան է։ Ես որպես դերասան երբեք բեմ դուրս չեմ գալիս առանց գրիմի։ Թեկուս փոքր էպիզոդիկ դերեր, եթե լինում են, ասենք կան դերասաններ, որոնք ասում են, թե լավ, հա, դուրս գանք, խաղանք։ Նույնիսկ այդ հասարակ տանալնի գրեմ, տանալնի գրիմը, տոյս տոն հասկացողությունը, գրիմյորները կհասկանան ու դերասանները, նա օգնում է, դու դառնում ես ուրիշ մարդ։ Իսկ եթե դա կերպար է, այդ դուք տեսակ, այս կնոջ կերպարը, դա շատ կարևոր է դերասանի համար, շատ, նույն բեղը, նույն ինչ-որ փոքր շտրիխերը տալիս են քո կերպարին ինչ-որ բան, դու կարող ես նույնիսկ աշխատել նույն բակինբարդի հետ կամ բեղի հետ, ու արդեն կերպարը դառնում է ամբողջական։ Յուրաքանչյուր անգամ, երբ գնում է կինոստուդիա ինչ-որ մի դեր խաղալու, կարևոր չի, ինչ դեր, Շուշանիկ, Քաոսից, թե Թերես, Ժայռից, թե հետո երջանկության մեխանիկա, թե չէ, ես նստում եմ հայլու առաջ և հենց որ այդ շտրիխը, այդ գրիմը սկսվում էր, գրիմյորը սկսում էր այդ գրիմը անել, ես կարծես, թե վերափոխվում է, ինչ-որ մի բան էր կատարում հետս և նայում էի արդեն հայլու մեջ, ոչ թե որպես ալա, այլ որպես այդ կերպարը, որ ես խաղում էի, ինձ համար մեծ նշանակություն ունի։ Ցավոք, ես չեմ ունեցել հնարավորություն
բեմում դա օգտագործել։ Ինչու ես պատճառը ասեմ, որովհետև ես պարել եմ պարիպետական անսամբլում եւ միայն աքսեսուարներով էինք փոխում մեր տարազը։ Օրինակ, եթե ես պարում էի գնչուական պար, ես կարող էի միայն պարիկ հագնեի, շորը փոխեի, դա 2-3 րոպե ունեի դրա համար եւ բնականաբար չէիր կարող դու 2 րոպեվա ընթացքում քո մակիաժը փոխես ու անես ավելի կրակոտ կամ եւ ինքը շատ ստաբիլ մակիաժ էր։ Այդ մեյքափը դու անում էիր համերգից առաջ ու բոլոր պարերը պետքա ուրեմն նույն դեմքով, նույն շերտներով։ Эм, Джон, женщин принимаешь? Да. Привет. Մի առիթով Կոնստանտին Ստանիսլավսկին ասել է. Արդեն վերջին փորձերն էին, իսկ ես դեռ 2 քարի արանքում էի։ Ինչ որ բան այն չէր եւ չէի հասկանում ինչը։ Եվ ահա մի փոքր գրիմի շտկում, մեկ գծի ավելացում եւ ամեն ինչ փոխվեց իմ մեջ։ Ինչ անհասկանալի էր, հասկանալի դարձավ։ Ինչն անհիմն էր, հիմնավորվեց։ Ինչ-ինչ էի հավատում, հավատացի։ Յուրաքանչյուր բեմական կերպարի վրա աշխատանքը անհատական է։ Դիմահարդարը պետք է հաշվի առնի բեմադրվող ստեղծագործության ժամանակաշրջանը, կենցաղը, դերասանի բնավորությունը, համոզիչ կերպար ստանալու համար։ Սկսում ենք ժամանակաշրջանից, ինձ համար կարևորը։ Առաջինը ժամանակաշրջանը, երկրորդը կերպարը, ինչ կերպարը խաղում, ինքը չարա թե բարի։ Այդ կերպարի ասելիքը տվյալ ներկայացման մեջ որն է։ Եթե կերպարից չսկսեցիր հասկանալ ով է ինքը, դու չես կարող հասկանալ ինքը ինչ, եթե ինքը խաբեբայ է խաղում, ինքը չի կարող շատ բարի վարսահարդարում ունենա կամ շատ բարի դեմքով, բեխերով մարդ լինի։ Ինքը տակը մտածողությունը իր չարա, ուրեմն ինչ-որ չար դետար պիտի մցնել։ Ես ոչ մի դերասանի մեջ կերպարներ չեմ տեսնում։ Իրանք իմ ընկերներն են, եթե ես ուզում եմ ինչ-որ մի բան ինձ մոտ ստացվի, ես ընդհանրապես գալիս եմ փորձերի ժամանակ, նստում եմ դահլիճում վերջին շարքում, ուշադիր նայում եմ իրանք ոնց են փորձում ռեժիսորը ինչա իրանց ասում։ Այդ ժամանակ նոր իմ մոտ ոնց որ ստեղծվում է այդ նկարը, ինչ որ պետքա դառնա դերասանը, երբ որ ինքը կդառնա կերպար։ Ֆիլմում եւ թատրոնում գրիմային սկզբունքներն ընդհանուր են։ Էական տարբերությունն այն է, որ ֆիլմում կան խոշոր պլաններ, որտեղ դեմքի ամենափոքր թերությունն իսկ տեսանելի է։ Ուստի դիմահարդարից ավելի մանրակրկիտ աշխատանք է պահանջվում։ Թատրոնում եւ կինոյում իհարկե տարբեր է։ Թատրոնում ավելի շատ է սկրիմ դնում, որպեսզի վերջի կարգի հանդիսատեսը կարողանա տեսնել։ Ավելի տենց մեծ մազոկներով ես անում։ Կինոյում ավելի նուրբ, նույնիսկ ասեի, որ գրիմը ինձ նուրբ խոսքով ասելով դառնում է ինչ-որ տոն, ֆոն։ Եթե դու ուղղակի խաղում ես քո ժամանակակից ինչ-որ մի տենց դեր, իսկ եթե խոսքը գնում արդեն կերպարանային գրիմի մասին, դա տարբեր է։ Գունավոր ֆիլմի ստեղծման հետ էլ ավելի կատարելագործվեց գրիմի արվեստը։ Նկարիչ դիմահարդարի դերը ֆիլմում դարձավ անփոխարինելի, հատկապես երբ հերոսի կյանքը ներկայացվում է երիտասարդությունից մինչև խոր ծերություն։ Ֆիլմում եղել են դեպքեր, ասենք պետքա դիմանկարային կերպար անել, դա այսպես ասած գրիմի լեզվով պորտրետնի գրիմ, կոնկրետ պիտի ստանալ կոնկրետ անձնավորություն։ Ամբողջ խնդիրը կինոյի նայա, որ չպիտի երևա ինչ ես արել։ Կարող է այդ մարդուն հետո միջանցքում տեսնես, դու չհասկանաս ինչ է արված։ Եթե տեսար ինչ է արված, ուրեմն մի քիչ սխալ է արված կամ մի քիչ ոչ պրոֆեսիոնալ է արված։ Ես չեմ սիրում կյանքում օգտագործել
գրիմ, բայց գրիմ չէ, շպարվում են, ասում են, տենց խոսկանոր, խոսկա առատ չկար այդ խոսկ, չեմ սիրում, բայց երբ որ ես նկարահանման հրապարակում են, ինձ համար շատ կարևոր է լույսը, գրիմը, ես տրամադրվում եմ, ես վերապոխվում եմ, ես կարծում եմ, որ դա յուրահատուկ արվեստ է, որը միշտ կլինի, ինչքան կա կինոն, թատրոնը, յուրաքանչյուր, թեկուզ կոնցերտ, դա շատ կարևոր է, դա քեզ տալիս է ինչ-որ ստիմուլ, ինչ-որ ուժ, և դու նայում ես արդեն որպես այ ոչ թե դու, այլ մի ուրիշ մեկը, այդ կերպարը, որ դու պիտի խաղաս։ Մասնագիտական հմտությունների շնորհիվ դիմահարդարը տասնյակ տարիներով կարող է մեծացնել և երիտասարդացնել հերոսին։ Ավելի բարդ է դիմահարդարի աշխատանքը փաստավավերագրական ֆիլմ նկարահանելիս։ Այս դեպքում խնդիրը նոր կերպար ստեղծելը չէ, այլ իրական հերոսին նման կերպար ստանալը։ Ես մի հատ դետալ բերեմ, երբ որ մենք աշխատում էինք Ֆրեդի հետ մեր դերասաներից, ես իրան շուստվ էի դարձնում, երբ որ մենք ինքը հագնում էր հագուստը, հանգիստ քայլում էր, հենց որ սկսում էինք մորուքը կպցնել, մազաբաժանը անել, ինքը մի անգամից ուղղվում էր, ձեռքերը դնում էր մեջքին ու սկսում էր տենց շուստվի քայլերով, սենց ինչ-որ տիրոջ նման այդ կոնյակի գործանում, բոլորը սենց Ֆրեդ փոխվեցիր, ասում էր ինձնից անկախ է, ես փոխվեցի, այդ սաղ արեցի ու պահվածքն ու քայլվածքն էր փոխվում, նույնիսկ այդ խոսելու ձևը ինչ-որ ուրիշ կերպ էր մեզ, սենց ինչ-որ փոխվում էր, միանշանակ այդպես բան կա։ Ինձ ասում են, դուք տենց մի անգամից կարող եք լաց լինել, ես դա իհարկե հասկանում եմ այդ հարցը, բայց մի անգամից չի դա, դա այդ ամեն ինչ է, այդ տեքստը, այդ դերը, այդ կերպարը, այդ գրիմը, այդ ամենի, այդ ամբողջ ատմոսֆերան ու քո զգացողությունը բերում են այդ բան, գրիմը շատ կարևոր է։ Գրիմի արվեստը և կոսմետիկ միջոցները այսօր հասել են կատարելագործման բարձր աստիճանի, ինչը դիմահարդարին հնարավորություն է տալիս ավելի արագ և հեշտ հասնել ցանկալի արդյունքի։ Լատեքսային բավականին նյութեր կան, որոնք անհարթություններ, ուռացություններ, աչքի վերքեր, ամեն ինչ կարող է ստանալ։ Շատ ավելի հեշտացել է հիմա դա, ասենք կարող ես նյութը խանութից գնել, էլի ձեռքի վարպետությունա պետք, բայց երևի մի 30-40%-ով հեշտացնում աշխատանք, եթե առաջ այրված կեր անում, ինչ-որ թղթով կամ մարլյայի հետքերով, բեխիլակով փորձում էիր սենց, այն ժամանակ ավելի բարդ էր, ասինքն այդ հին դպրոցի մարդիկ շատ ավելի շատ են կարողանում անել, հիմա փառք Աստծո կան երեխեք, որոնք այ խորանում են դրա մեջ, որ ուզում են սովորել, սովորում են, այն ժամանակ նյութեր չկար, հնարում էիր ինչ կարող էիր, հիմա բավականին նյութեր կան, այդ շատ խնդիր չի ստանալը, էլի ուղղակի ձեռքի վարպետությունն է պետք, մի քիչ ֆանտազիա է պետք, մի քիչ էլ ոնց են ասում, դի հոտառություն ունենաս, հասկանաս, որտեղ ինչ անել, գույնի զգացողություն, ինքը շատ մոտ է նկարչի աշխատանքին։ Վերջերս առհասարակ ավելի նորաձև է և ավելի հետաքրքիր է նայվում, հա, նոր էտալոնների մեջ, գրիմը առանց գրիմի, այսինքն դու չես տեսնում գոյությունը գրիմի, բայց ինքը կա, ինքը հետաքրքիր է շատ, նման կերպարներն են հիմա հետաքրքիր դարձել, գիտեք միշտ ժամանակը ինքնա թելադրում ու չես հասկանում դա որտեղից է գալիս, այդ շունչը, նորաձևության շունչը որտեղից է գալիս, և միշտ երբ որ դու առաջարկում ես դրան այսօրվա նորաձևին հակառակ ինչ-որ մի բան, դա դառնում է նորաձև։ Ես իմ հավաքածուում առաջարկեցի շատ ակտիվ և շատ քանակությամբ գրիմ, որովհետև հասարակության մեջ, մարդկության մեջ ընդունված էր, որ գրիմը չպետք է լինի այդ պահին, նորաձևը դա էր համարվում, և դա ընդունվեց և համարվեց, այն ինչ որ ես առաջարկեցի, համարվեց նորաձև, և վաղը երբ որ արդեն հասարակությունը ընդունի դա և սկսի կիրառել, նորից նորաձև կարող է լինել առանց գրիմի գրիմը։
Այսօր մարդուն անճանաչելի կարելի է դարձնել առանց ակնոցի, գլխարկի, բեղումորուքի։ Պրոֆեսիոնալ կոսմետիկան և դիմահարդարումը մեր օրերում հրաշքներ են գործում։ Կերպար ստեղծելու արվեստն այսօր դուրս է եկել թատրոնի սահմաններից և իր ուրույն տեղը գտել նաև պոդիումներում։ Նորաձևության չափանիշներ թելադրելով հասարակությանը։